Միջնակարգ դպրոցի աշակերտներից 58-ը ձախլիկ են, իսկ 609-ը աջլիկ։ Տարրական դպրոցի աջլիկ ու ձախլիկ աշակերտների թվերը ուղիղ համեմատական են միջնակարգ դպրոցի աշակերտների թվերի հետ։ Հետևյալներից, որոնք կարող են լինել տարրական դպրոցի աջլիկ ու ձախլիկ աշակերտների թվերը։ Պետք է ընտրենք երկու պատասխան, այս քանից, բայց մինչև պատասխաններին նայելը, արի տեսնենք, թե այստեղ ինչ ունենք։ Կա 58 ձախլիկ աշակերտ, 58 ձախլիկ և 609 աջլիկ։ Հիմա արի տեսնենք, թե ինչ հարաբերության մեջ են այս թվերը։ Այսինքն 58-ը ինչով պետք է բազմապատկենք, որպեսզի ստացվի 609-ը։ Պետք է բազմապատկենք 609-ը հարաբերած 58-երորդով։ Արի տեսնենք, թե այս թիվը ինչի է հավասար։ 609-ը, հարաբերենք 58-ի։ Դե 609-ի մեջ կարծես թե կա 10 հատ 58, կհանենք 580, ապա հանում կատարելով կստանանք 9 և այստեղ 29։ Կստացվի, որ 609-ը 58-րդը, հավասար է 10.2958-րդի, որն էլ կարծես թե սա 1/2 է, չէ՞, ուրեմն կգրենք 10.5։ Այսինքն հիմա մեր այս տարբերակները ստուգելիս, պետք է աջլիկ աշակերտների քանակը բաժանենք ձախլիկ աշակերտների քանակին և ստուգենք, արդյոք այն 10.5 է, թե ոչ։ Արի այստեղ վերևում գրենք, որ աջլիկների հարաբերությունը ձախլիկներին հավասար է 10.5-ը 1-ի և հիմա փորձենք դա ստուգել։ Բաժանենք 483-ը, հիմա կբաժանենք 42-ի։ Տեսնենք ինչ ունենք, կունենանք 1 անգամ, կհանենք 42, կստացվի 63։ 63-ի մեջ գրկին ունենք 1 անգամ 42, և այստեղ արդեն կարող ենք չշարունակել, քանի որ տես, արդեն ստացանք 11.5, իսկ մեզ պետք էր, որ ստանայինք 10.5, ուրեմն սա կարող ենք այլևս չշարունակել, սա մեր ճիշտ պատասխանը չէ։ Ապա արի ստուգենք երկրորդ տարբերակը, ունենք 378-ը հարաբերած 28-ի, տեսնենք 37-ի մեջ կա 1 հատ 28, կհանենք 28, ապա այստեղ ստանալու ենք 8-ը կիչնի, և 37-ից հանած 28 էլ կարծես թե ունենք 9-ը։ Եվ իսկ 98-ի մեջ արդեն կա 3-ից ավել 28, այստեղ կունենանք 3, հանում կկատարենք և այլն, սակայն տես, արդեն ստացանք 13.5, իսկ մեզ պետք էր 10.5 ստանալ, ուրեմն սա նույնպես կբացառենք, և ստուգենք 3-ը։ 504-ը, պետք է բաժանենք 48-ի։ Տեսնենք, 50-ի մեջ կա 1 հատ 48, կկատարենք հանում, այստեղ կունենանք 4-ը կիչնի և 50-ից հանած 48 էլ կլինի 2։ 24-ի մեջ 48 կտեղավորվի 0 հատ, ուրեմն մեր պատասխանը կլինի 10.24, 48-րդ։ 24-48-րդն էլ 1/2-րդն է, արի գրենք, կունենանք 10.1/2, որը նույնն է, ինչ 10.5։ Ուրեմն արդեն մեր երրորդ պատասխանը ճիշտ պատասխաններից մեկն է։ Տես, ուշադրություն դարձրու, որ պետք է ընտրենք երկու ճիշտ պատասխան։ Մնայց տեսնենք, թե այս երկուսից որն է ճիշտը։ Չորրորդ տարբերակում ունենք 560-ը բաժանած 56-ի, դա իրականում արդեն ամոթել է սյունակով բաժանել, ակնհայտ է, որ 10 անգամ կա 56-560-ի մեջ։ Ուրեմն այս տարբերակը նույնպես կբացառենք, քանի որ 10.5 չէր հարաբերությունը։ Եվ ամենայն հավանականությամբ մեր երկրորդ ճիշտ պատասխանը լինելու է վերջինը, բայց արի ամեն դեպքում ստուգենք։ 315-ը պետք է բաժանենք 30-ի։ 31-ի մեջ կա 1 հատ 30, կհանենք 30 և կունենանք, այստեղից 5-ը կիչնի, կունենանք 31-ից հանած 30, որն էլ հավասար է 1-ի։ 15-ի մեջ 30 չկա, ուրեմն մեր պատասխանն է լինելու 10.15/30-րդ։ 15/30-րդ։ Դե 15/30-րդն էլ 1/2-րդ է, ուրեմն սա նույնպես հավասար է 10.5-ի։ Այսինքն կարող ենք ասել, որ այս վերջին տարբերակում նույնպես աջլիկների և ձախլիկների հարաբերությունը 10.5-ը 1-ի է։ Ահա և վերջը։